Сначала очень волновалась то, что я здесь буду одна русская, не буду ничего понимать. Потом как-то влилась постепенно и теперь все понимаю вообще. Валерия, здравствуйте. Вы прошли в следующий день. Мы выбрали песню Beyoncé «If I Were a Boy». Мне она очень нравится, мне она подходит, я понимаю, о чем я пою. Я получаю кайф на сцене. Ну, на сцене, точнее, мы еще не репетировали. Я думаю, то, что моя песня понравится жюри, потому что я понимаю, о чем я пою, еще раз повторюсь. И я смогу передать эту эмоцию. Я думаю, то, что не только жюри, но и залу тоже все понравится. Ну, я сюда приехала, чтобы представить страну, чтобы показать себя. Поэтому для меня немаловажно, чтобы я прошла дальше. Я очень хочу участвовать, очень хочу поработать с наставником. Очень хочу выступать. Так что да, я вижу себя в проекте дальше. I think.
ночи с тобой. Снова поздравляю вас с выступлением в Армении. Очень хорошее выступление. Интересно было послушать песню, которую мы все знаем, которая была в стиле R&B. Но в твоем исполнении она звучала более в стиле country. То есть ты своей манерой поменяла песню и стиль песни. Я не знаю, что добавить, потому что я... Не завидую, Шушаник. Молодчина. Спасибо. Я помню эфир, когда вы выступали. Помню, как вы на армянском сказали «Эргес Рюмемкес». Я сегодня хочу вам на русском сказать, как же я вас люблю. Вы прекрасная артистка. Ну все, я не зря приехала, точно. Вы точно не зря приехали. Вы прекрасно спели, прекрасное выступление. Я сочувствую Шушане Гробертовне, потому что я бы точно вас оставил в своей группе, оставил вас в Армении и вообще оставайтесь. Спасибо вам. Валерия, дело в том, что мы тоже помним, что вы Эрику сказали, что его любите. Мы все это помним, не забудем никогда. И вот настал этот час, когда мы это вспомнили, и не зря. А откуда у вас такой красивый акцент вообще выработался? Английский, мягкий. Английский? Да. Я его просто очень хорошо знаю, почти как русский. Ну, поэтому, вообще, наверное, у русских же не так звучит английский у вас. Как-то очень мягко получается. Да, учила долго просто язык. Учила долго. Да. Ладно, я вот так думаю. Ребят не надо трогать, потому что Валерия у нас худенькая, она там поместится с участниками. Кому-нибудь на ручки посадим. Да, да. Ну ладно, выбор оставим тебе. Выступила ты очень хорошо. Спасибо, спасибо большое. Սապարենք, հա, մեր օտար երկրա համայիկ Վալերիան։ Շատ հաճելի է, որ տասնյակում հայտնվել է օտար երկրա մասնակից, այն էլ Վալերիայի նման գեղեցիկ և տաղանդավոր, ևս մեկ անգամ, այո, Սապարենք Վալերիային։ Այո, այո։ Я, кстати, хвалю тебя. Спасибо. Не за что. Իսկ այժմ ժամանակն է դեին ժամանակն է Հանդիսապեսը պահանջում է որոշում Շուշանիկ Արևշատյանի կողմից. Վալերիան, ձեր քարյակում է, թե ոչ, խնդրեմ։ Ես ուզում եմ տեսնել իմ քարյակում մի հատ աղջիկ, կակ մինիմում մի հատ, ոտև ընդրություն չունեմ 4 աթոռը։ Եվ այդ պատճառով ես իմ անցնեմ ռուսերեն, 2 րոպեով с вашего разрешения. Вам нравится у нас в Армении? Да, очень нравится. Вы готовы бороться до конца? Конечно. Валерия, не Эрик, вообще нравится тебе? Нравится, нравится. Որպեսի ես ճիշտ որոշում կայացնեմ, ես կխնդրեի, չգիտեմ ես. Чтобы вам было понятно, я скажу следующее ներողությունեմ խնդրում, որ հետո սկսեմ բաղը գրել, էլ որ ռուսերենը խոսում բան, նախապես. Значит, чтобы сделать правильный выбор, я сейчас сомневаюсь, кто из двух, вы или вы останетесь в моей группе, поэтому я... Раечка, я попрошу вас сюда. Да. Ну, еще раз. Здесь есть такая проблема. Это армянский X-фактор.
Որպիսի լինի ճիշտ եւ արդար, որպիսի լինի ամեն ինչը ճիշտ եւ արդար, այնպես ոնց որ միշտ կարեք ֆակտորում եւ բոլոր նախագծերում, այս հեռուստաընկերության ավտորիտետն զայվելայու, դրա համար ես խնդրեի ձեզ մեկ անգամ, Ռայա ջան, կատարել որևէ այլ գործ, որը մենք ձեզ կարողանանք լսենք. Я попросила Раю спеть еще одну песню, и вас тоже попрошу, потому что это армянский экс-фактор. Я хочу понять, как вы здесь, в армянской среде, адаптируетесь, потому что это не так. Сможете, не сможете на армянском завтра спеть, потому что проект будет требовать и армянских песен тоже. Поэтому очень сложно. Вы английский учили долго, а армянский вы еще барев здесь, да, только знаете. Я не знаю, как дальше у вас судьба сложится в этом смысле. Поэтому, Раечка, она знает главное слово, спойте, пожалуйста. Дзель маса хантрюем еркек, потом Валерия, вы споете после нее. Мы... Рая и Валерия! The parts of me that don't add a pity, until every touch you fix them. Now you've been talking in your sleep, oh, things you'll never say to me. Oh, there's nothing more than empty sheets between our love. Շատ շնորհակալ եմ, որ չանցնեմ, շատ ուրախ կնեմ, որտով էստեղ իրոք պետքա ուժեղներ լինեն, իսկ մեր թվում բոլոր ուժեղ են։ Դու էլ ես ուժեղ։ Դու էլ ես ուժեղ։ Սանիկ Արևշացյան, նրանք երկուսն էլ երգեցին և գտնում եմ, որ երկուսն էլ շատ լավ երգեցին, չէ։ Բայց ով, Ռայան, թե Վալերիան, ով,
կնստի աթոռին։ Հուզեցիք ինձ երկուս տել, ես հիմա հազիվ եմ ինձ զսպում, կներեք։ Спасибо вам за выбор песни. Валерия, потому что это, конечно, было ваше прочтение этой песни, но спасибо вам за нее. Давайте все похлопаем. Микич Анхавасар Пайманер, а воровете вдук, дзер хогум, дзер инкернери, хет, джерм. Искес Мартеке, лаутар еркриц, евдер, вочмен керчуны, бацерикиц. Этель дер парши. Եվ ես էլ կուզեի, որ մենք ջերմ ավելի լինեինք իրան նկատմամբ։ Ես ձեզ երկուսից շատ եմ սիրում, շատ։ Բայց ես պիտի ինեմ ուտրություն։ Իսկապես, մենակ մարդը եկել է մաստակցոն մեր նախագծում, ոտար երկրում։ Չգիտեմ իմ տեղը, օրինակ եմ արդենց, կուզեի դու իմ տեղը հիմա, այս հիմա դու լինեիր, ես էլ դեղ նստայքո համար, հա, ես կասես որոշում ուտ կայացնես։ Չէ, նո, ես գոր։ Դուք երկուսն էլ շատ լավն եք, շատ, ամեն մեկը յուրովի, շատ գեղեցիկ, շատ սիրված, որ երկուսն էլ կճոխացնեիք այս չորսի, այս խումբը տղաների։ Я хочу перевести, чтобы вам было не совсем одиноко на этой сцене, что вы обе прекрасны, что вы прекрасно спели, и ваш тип очень мне подходит, что вы бы могли стать украшением любого зала, любого конкурса, этого тоже, но я вынуждена, должна сделать выбор. Ով է լքում նախագիծը։ Ով է լքում նախագիծը։ Ռայան թե Վալերիան։ Ես ուզում եմ, որ դուք երկուսով մնաք։ Шушаник, хочешь, чтобы обе остались? Да. Рая. Вместе. Ого. Пасторен Ев Райан, Ев Валериан. Մնում են։ Այո։ Հարց։ Ով է երեք տղաներից լքում։ Ինձ թվում է երեք տղաների դեպքում ավելի հեշտ ինձ կլինի որոշում կայացնել և տղաներից կհասկանան, քան այս տարբերակով։ Համաձայն եք, որտև երկուսն էլ հրաշալի են ուղակի, սիրտս չի դիմանում։ Եվ ես ստիպված եմ մեկն ու մեկի հետ, ձեզ հետ, երեքից մեկին ասեմ Եվ ով է այդ
մասնակիցը, դավահրամն է, Հովանեսը, թե Ծյոմը. Գարիքին ձերնատու է Ծյոմը. Ծյոմը հաստատ. Ամեն դեպս ես խնդրեմ, այո, կատակները դնենք մի կողմ, որտև բավականին բարդ, չափազանց բարդ որոշում պետք է կայացնի Շուշանի Կարևշացը. Նախագիծը լքում է Վահրամը։ Միստումը պետք է շնորհավոր լաղջիկնեն և բարձր ծափարել առաջնայր։ Վալերիա։ Վարամեր շշմելու երկեց, ես ուժան մենք ծապար ենք, հավար ամեն բարձր է։ Վարամին ասենք շնորակալություն, որ մասնակցեր X-Factor նախագծում։ Վարամ, ունես որևից է բան ասելու, ինստում է ունեն ասել։ Շատ շնորակալ եմ ես ընտրության համար Շուշանիկին, անձամ շատ շնորակալ եմ։ Շատ դժվար էր ինձ համար, հավատացեք շատ։ Ես գիտեմ, եվ շատ շնորակալ եմ շատ, որտև ես կուզեի, որ Ռայան լիներ ես պրոյեկտի մեջ, ու նույնպես Լևան կուզեի, որ լիներ։ Շնորակալ եմ։ Ու ստեղ հավաքվածներից յուրաքանչյուրը կուզեի լիներ, բոլորին, որտև շատ սիրում եմ, ու իրենք բոլոր իմ ընկերներն են, ու հավատացեք, իմ համար էլ ավելի հեշտ է գնալ, քան ստեղ նստել, ինչ-որ մեկի փոխարեն։ Դրա համար փառք Աստծո, ես ընտրության համար, շնորհակալ եմ շատ շատ։ Բարձր ծափարում և ճանապարհում եմ, բրավո։ Շնորհակալություն ձեր տեսակի համար, շատ շատ։ Բայց ես ինչ գրուպայամ, շատ ուժեղ են։